তার পরবর্তন সুর কখন আমি আনসাস কিরাকি সিরিয়ালি এফ পাইনের এফ উইডেস কনসেচি জেস বস আবদ খানে করবেতে চাম্বারি সেই একে লিয়ে তা সব জাকান চাম্বারি এফ কনসুমে এবার আবদ খানে এবার সেছি বস এই তা সব জাকান রেস্টন আউছে তো মাঙ্কা কান চাম্বার না সেলু এতরে গনাছি চাম্বার এফ আরাচিন আপাশকারো হয়ে গাফ আস্তাত সেচ জেলা আবদ নেরা এফ এতো এলি মিখানি ওকি নরিচ আপাশকারেছিন ইয়ানসিল কহাজনেছিন Աստծուն իրանց կյանքը նվիրեցին Քրիստոսին, որի համար պատկաստ։ Աստված լսում է մեր աղոթքները եւ ուրեմն պատասխան տալիս։ Հիմա մանկական ճամբարն է եւ խնդրում եմ, որ շատ աղոթք անեք։ Մանուկների հետ եկել են նաեւ իրանց տատիկները, ծնողները, պապիկները, ուրիշը։ Ծնողների հետ եւ այդտեղ աղոթք արեք ոչ միայն երեխաների համար, աղոթք արեք նաեւ այդ մեծահասակների համար, որտեղ իրանց համար են հատուկ ծրագիր կա։ Ինչպես նաև երեխաների համար կա, երեխաները ավելի բաց են Աստծո խոսքի անդեմ, փորձը տենց ցույց տվել մեզ, ավելի արագ են լսում, ավելի շուտ են ընկալում, մի տեսակ ավելի հետաքրքիր խելք ունեն Աստծո խոսքը արագ հասկանալու։ Մեծերը մի քիչ վարդ են ընկալում, բայց լինում են նաև երեխաներ ընտանիքներից, որտեղ կախարդություններ ա եղել, ուղիղ եղել, շատ գիտեմ ինչ էսպես բաներ են հանդիպել, աղոթեք, որպեսզի Աստված այս դիվային բոլոր այս կապանքները քանդու քարափանի։ Եվ Աստծո խոսքը հասնի մանուկների եւ մեծերի սրտերին եւ Աստված փառավորի անդամներին։ Կկարդանք մի քանի հատվածներ Աստծո խոսքից եւ մտածենք միասին իրար հետ։ Առաջի հատվածը, որ կարդում ենք, Սողոմոնի երկերկոցից է։ Հարքորը որդում, սուրբ հոգում, ամեն։ Իր բերանի համբույրներով թող համբույրի ինձ, քանի որ քո սերը գինուց լավ է։ Իր բերանի համբույրներով թող համբույրի ինձ։ Ինչա եկեղեցին խնդրում, ինչա եկեղեցին ուզում, որ Քրիստոսը համբույրի, Տեր Աստվածը համբույրի իրեն։ Որովհետև սա համբույրը սիրո արտահայտությունն է։ Մենք որ մեկին սիրում ենք, համբույրն ենք, չէ՞։ Մեր երեխաներին, մեր թոռներին, մեր սիրածներին եւ այլն։ Համբույրը սիրո արտահայտությունն է եւ եկեղեցին խնդրում է, որպեսզի Տերը սիրո արտահայտությունը ցույց տա։ Իսկ ինչի ասում իր բերանի համբույրներով, բայց ո՞նց են համբույրում։ Հենց բերանով են, չէ՞, համբույրում։ Սա մեր հայրերը ըկնում են, որ բերանից դուրս է գալիս խոսքը։ Եվ բերանի համբույրը Աստծո խոսքն էր, Աստված էր, որ մարմնացավ։ Դրա համար Հովհանեսի ավետարանում գրված է, որ սկզբում էր բանը, եւ բանը Աստծո մոտ էր, եւ բանը Աստված էր, եւ հետո գրված է, որ բանը մարմին առավ եւ եկավ մեր մեջ։ Ահա այսպես Աստված իր որդուն ուղարկեց, իր խոսքը ուղարկեց, բանը, որ Աստված էր, եկավ, մարմնացավ Սուրբ Տիրամբոր միջոցով, Սուրբ Տիրամոր արգանդի մեջ, եւ ահա այս աղոթքը, որ կարդացինք հիմա, իր բերանի համբույրներով թող համբույրի ինձ, կատարվեց, եւ Աստված ուղարկեց իր որդուն, իր խոսքը, որը ուրեմն սիրո արտահայտությունն էր, Աստծո ամենամեծ սիրո արտահայտությունն էր իր որդին Հիսուս Քրիստոսը, որը եկավ եւ իր սերը ցույց տվեց մեզ, իր համբույրը ցույց տվեց մեզ, որ վերցրեց ամբողջ մարդկության մեղքը, իմ ու քո մեղքը, եւ խաչի վրա մեր մեղքի հարցը լուծեց, մեր ուրեմն երկնային արքայություն մտնելու հարցը լուծեց։ Հաջորդ հատվածը, որ ուզում եմ կարդալ, շատ նման է այս հատվածին, Սաղմոս 119:72-119 Սաղմոսնը։ Բարության վարվեցիր քո ծառայի հետ, ով Տեր, 65-72-ն եմ կարդում, Սաղմոս 119-ը, բարության վարվեցիր քո ծառայի հետ, ով Տեր, քո խոսքի համաձայն, ճշմարիտ հասկացողություն ու գիտություն սովորեցրու ինձ, քանի որ հավատացի քո պատվիրաններին, քանի դեռ վշտացած չէի, սխալվեցի, բայց հիմա պահում եմ քո խոսքը, բարի ես դու ու բարին ես անում, սովորեցրու ինձ քո կանոնները, ամբարտավանները ստեր հորինեցին իմ դեմ, բայց ես ամբողջ սրտով քո հրամաններն եմ կատարել, նրանց սիրտը ճարպի պես թանձրացած է, բայց ես քո օրենքով ուրախացա,
Լավ եղավ ինձ համար, որ վշտացա, որպեսի քո կանոնները սովորեմ։ Ինձ համար քո բերանի օրենքը հազարավոր ոսկուց ու արծաթից ավելի լավ է։ Ինձ համար քո բերանի օրենքը հազարավոր ոսկուց ու արծաթից ավելի լավ է։ Թող համբուրի ինձ իր բերանի համբյուրներով, հա՞, եւ ասում է, սա գինուց ավելի լավ է։ Գինին ուրախություն է խորհրդանշում, միշտ ամենտեղ Աստծո խոսքի մեջ գինին խորհրդանշում է ուրախություն, եւ այստեղ կարդում ենք, որ դա գինուց ավելի լավ է, եւ այս Սաղմոսում կարդում ենք, որ այս վշտերը, որ այս մարդու վրա եկել է, սա շատ ավելի լավ է իրեն, քան թե իր ուրախությունները։ Երբ որ այս հատվածները կարդում էի, հիշեցի այն շատ մեր հայտնի պատմությունը, երբ որ մի երիտասարդ հարուստ մոտեցավ Հիսուսին, Մատթեոսի 19-րդ գլխում կարդանք դա, տասներորդ գլխի 16-րդ համարից, եւ ահա մեկը մոտենալով Հիսուսին ասաց. Բարի վարդապետ, ի՞նչ բարի գործ կատարեմ, որ հավիտենական կյանք ունենամ։ Ուզում ես Սաղմոսի հետ, որ կարդացինք, Սաղմոս 119-ը, սրա հետ զուգահեռ կարդանք ես հատվածը, սրա եւ երկերկոցի հետ բանի հետ, ու շատ հետաքրքիր է, տեսեք, եւ ահա մեկը մոտենալով Հիսուսին ասաց. Բարի վարդապետ, ի՞նչ բարի գործ կատարեմ, որ հավիտենական կյանքը ունենամ։ Եվ Սաղմոս ասում է. Բարությամբ վարվեցիր քո ծառայեդ, ով Տեր, քո խոսքի համաձայն, բարի ես դու եւ բարին ես անում, սովորեցու ինձ քո կանոնները։ Կարծես այս Սաղմոսը, որ գրել էր Սաղմոս 2-ում, եւ այս երիտասարդի խոսքը համընկնում այն, ասում է, բարի վարդապետ, ի՞նչ անեմ, ոնց որ ասի, սովորեցու ինձ քո կանոնները, որպեսզի երկինք մտնեմ։ Բարի վարդապետ, ի՞նչ բարի գործ կատարեմ, որ հավիտենական կյանք ունենամ։ Նայել ասաց նրան. Ինչու ես ինձ բարի անվանում, մեկից բացի բարի չկա, որ է Աստված, իսկ եթե ուզում ես կյանք մտնել, պահիր պատվիրանները։ Նորից Սաղմոսը կարդանք. Ճշմարիտ հասկացողություն ու գիտություն սովորեցրու ինձ, քանի որ հավատացի քո պատվիրաններին։ Հիսուս ասում է, եթե ուզում ես կյանք մտնել, պատվիրանները բարի, ճշմարիտ գիտություն եւ հասկացողություն ասովորացնում այս երիտասարդին։ Բայց հարցնել է հետաքրքիր, ասում է, ինչու ես ինձ բարի անվանում, մեկից բացի բարի չկա, որ է Աստված, կամ միայն Աստված է բարի։ Արդյոք այս երիտասարդը հասկանում էր ում ա դիմում ինքը, կարծես թե հասկանում էր, կարծես թե, եթե նույնիսկ չէր հասկանում, Հիսուսը բացատրում էր նման, որ նրան, որ եթե դու ինձ բարի ես անվանում, եւ Աստուծո բացի ոչ մեկ բարի չի, Հիսուսը չասեց ես բարի չեմ, եթե ասեր ես բարի չեմ, չէ, ուրիշ բան կլիներ, բայց ինքը ասեց, ինչու ես ինձ բարի անվանում, Աստուծո բացի բարի չկա։ Եթե նույնիսկ երիտասարդը չէր հասկանում, որ Հիսուսը մարմնով եկած Աստվածն է, բայց կարծես թե հասկանում է, եթե նույնիսկ չէր հասկանում, Հիսուսը նրան բարձրացնում է այդ հասկացողությանը, այդ իմաստությանը, որ այո, ես Աստված եմ մարմնով հայտնված, եւ միակ բարին ես եմ, եւ որպես բարի Աստված բարի խորհուրդ է տալիս երիտասարդին, ասում է, պատվիրանները պահիր։ Եվ նրան ասաց, որոնք, երիտասարդը հարցնում է Հիսուսին, Հիսուսն էլ ասաց, մի սպանիր, մի շնացիր, մի գողացիր, սուրբ վկայություն մի տուր, պատվիր քո հորն ու մորը, եւ դրացուց սիրիր քո անձի պես։ Երիտասարդը նրան ասաց, այդ բոլոր պատվիրան, այդ բոլորը պատանեկությունից պահել են, էլ ինչ է ինձ պակասում։ Եթե բոլորը պահել, պահում է մարդը բոլոր պատվիրանները, ինչ ա նշանակում, ինչ ա ինձ պակասում։ Միթե Աստծո խոսքի մեջ պակասություն կար, թերություն կար, բայց այստեղ Հիսուսը մեկ ավելի ուրիշ բան է ուզում սովորացնել նրան, որ մարդը կարա պահի պատվիրանները, կարա պահի մեխանիկորեն, ոչ թե ուրեմն հոգևոր ձևով, որովհետև Աստծո խոսքը հոգևոր է, Աստծո խոսքը լուրջ հոգևոր դասեր է տալիս մեզ, միայն արտաքին բաները չի, պատմական արտաքին բաներ ունի իհարկե, բայց ավելի խորն է, քան այդ գրվածը, որ մենք կարդում ենք, մենք պետք է այդ խորությունը գտնենք,
Մենք պետք է խնդրենք Քրիստոսից ասելով ճշմարիտ հասկացողություն ու գիտություն սովորեցու ինձ, քանի որ հավատացի քո պատվիրաններին։ Բարի ես դու, բարի ես անուն, սովորեցու ինձ քո կանոնները։ Ամբարտավանները ստեր հորինեցին ինձ, բայց ես ամբողջ սրտով քո հրամաններն եմ կատարում։ Ահա տեսնում ենք, որ այս սամոսերքուն երազում է Քրիստոսի Աստծո պատվիրանները կատարելու։ Մեկ այլ փափագ ունի հոգևոր պատվիրանները կատարելու եւ պատվիրանները այնպես ինչպես Աստված ասել է եւ դրա հոգևոր իմաստով, ինչպես Պողոս առաքյալ ասում է, որ օրենքը հոգևոր է եւ ճշմարիտ հավատացյալները թե հին ուխտում թե նոր ուխտում ուզում են այդ օրենքը պահեն, պահել նաեւ հոգևոր մասը։ Ձեզ մի պատմություն պատմեմ մի հրեայի մասին, որպեսզի որը չեր ճանաչում Քրիստոսին, քանի որ ուրեմն հին ուխտի հավատացյալ էր եւ գիտեր միայն հին ուխտի օրենքները, ավետարանը դեռ գրված չէր, դեռ ասված չէր։ Սա իրական պատմություն է, ես կարդացել եմ շատ շուտ, բայց չեմ հիշում որտեղ, բայց հաստատ իրական է։ Ուրեմն մենք հրեայա լինում, որը ամբողջ սրտով որոշում է Աստծո պատվիրանները պահի եւ ջանք անում եւ պահում է բոլոր պատվիրանները, բայց մի պատվիրան է լինում, որ չի կարողանում պահել, մի փոքրիկ պատվիրան, հիշում եք, հին ուխտում ասում է, որ երբ որ քո արտերը հավաքես ու մոռանաս ինչ որ հավաքած ասկեր բան, հետ չդառնաս, որպեսզի դրանք վերցնելու, հետ չդառնաս, թող մնա, որ աղքատները բան օգտվեն դրանից։ Այս մարդը շատ լավ հիշողություն կա ունենում թարսի պես ու չի մոռանում ոչ մի անգամ, ամեն անգամ հավաքում բերում է եւ բան չի թողում այդտեղ, չեն ուզում մոռանալու, չեն ուզում ձևացնի, թե մոռանում է, թողի, որտեղ պատվիրանը պահած չլինի, պատվիրանը ասում է, եթե մոռանաս, ինչ չի մոռանում, էլի լավ հիշողություն ունենում եւ այսպես անդադար բան անում եւ միշտ իր սրտի մեջ տրտմություն ունենում, տարիներ տարիներ այսպես հավաքում է իր արտերը, բոլոր պատվիրանները աշխատում է բարի եւ պահում է, բայց ես մի պատվիրանը, քանի որ լավ հիշողություն ուներ, չի կարողանում պահի եւ մի օր չգիտեմ ինչ է ստացվում, ոնց է լինում, այդ ունձի ժամանակ կանչում են իրան ինչ որ գործով եւ ինքը գնում է եւ այդպես հնձորներն էլ հավաքվում են, բան այդ բերք հավաքվում եւ պարզվում է, որ որոշ բաներ, այսպես բերքի մի մասը մոռացել են դաշտում եւ այս մարդը, այս հրեան, այդ օրը մեծ խնդրիք է անում, քեֆ է անում, որտեղ ասում է, վերջապես այս պատվիրանը կատարեցի Աստծո, որ մոռացա էլի, հիմա աղքատները կգան եւ կօգտվեն։ Այսինքն տեսեք, մեխանիկորեն պահելը մեկ բան է, բայց հավանել Աստծո պատվիրաններին, ուզենալը Աստծո պատվիրանները կատարել, եթե չես կարողանում կատարել, հոգսանել դրա մասին, սա լրիվ ուրիշ մի հատ ձև է Աստծո պատվիրանները կատարել։ Եվ 119-րդ ծաղմոս եմի ջայլոց, որ կարդակ, կտեսնեք, շատ էսպես գրած է, որ մարդը սրտանց ուզում է, երազում է Աստծո օրենքը պահի, Աստծո օրենքը պահելը հաճույք է իր համար, Աստծո օրենքը պահելը մեծ ուրախություն է իր համար, եւ սա ուրեմն հոգևոր իմաստն Աստծո օրենքի։ Եվ երբ երկրորդ գիրքն էլ, թե հին եկեղեց, բանը, հին ուխտի հավատացյալները, այսինքն հրեաները, թե նոր ուխտի մեր հայրերը եկեղեցու համարել են հին ուխտի ամենահոգևոր գիրքը, երկերկոցը, որ կարդում ենք այնտեղ, որովհետև հին ուխտի հրեաները սա համարում էին Իսրայելի եւ Աստծո հարաբերությունները որպես հարս եւ տեսա, եւ նոր ուխտի մեր հավատացյալները համարում են սա եկեղեցու եւ Քրիստոսի հարաբերությունները որպես հարս եւ տեսա։ Այսինքն ի՞նչ է նշանակում քո բերանի համբույրներով համբույրին ինձ։ Եթե սա մարմնացյալ Քրիստոսն է, սա խորհրդանշում է հաղորդությունը, որ Աստված ամեն անգամ մտնում է մեր բերանը, չէ՞, եւ այդպես են համբույրը առաջ ժողովրդը, ես որ երեխայի ասում էին փոխոշտի, հիմա չգիտեմ այդ բառը ասում են, թե չէ, այն ժամանակ այդպես են համբույրը լինել, բերանից բերան, այսինքն Աստված իր բերանից, այսպես ասած, եթե կարելի այս բառը օգտագործել, իր բերանից իր խոսքը, բառնացյալ խոսքը դնում է մեր բերանի մեջ, եւ այդ խոսքը պետք է մեր մեջ Քրիստոսին ձևավորի, եւ մենք այս համբույրը պետք է ընդունենք, եւ այս համբույրը, սիրո համբույրը պետք է փոխանցենք նաեւ մեր հարազատներին, մեր բարեկամներին, դրա համար եկեղեցին հորդորում ասում, համբույրեք իրար սիրո համբույրով, սրբության համբույրով, չէ՞, այսօր պատարագի ենք եղել, ասել են ես, ասում համբույր տվեք միմյանց, չէ՞,
սրբության համբույր տվեք միմյանց, եւ մենք հաղորդություն ստացանք, եւ Աստված համբույրեց մեզ, եւ այդ խոսքը մտավ մեր մեջ։ Եվ մենք Աստված ուզում է, որ մեր ոչ միայն մտնի մեր մեջ ֆիզիկապես, այլև մեր սրտի մեջ էլ մտնի, եւ այս խոսքը ձևավորի մեր մեջ նոր մեկ բնություն, քրիստոնեական բնություն, Քրիստոսը ձևավորվի մեր մեջ, Աստծո նմանությունը եւ պատկերը ձևավորվի մեր մեջ։ Վերջը վերադառնանք այս երիտասարդին, մոռացանք արդեն երևի պատմությունը։ Հիսուսը նրան ասաց, եթե կամենում ես կատարյալ լինել, ուրեմն երիտասարդը հասկանում էր, որ այս պատվիրանները պահել է մանկությունից այն, բայց ինչ-որ մի բան պակասում էր իրան և այս բանը հասկանում էր, ասում էր, ինչ է ինձ պակասում։ Հիսուսը նրան ասաց, եթե կամենում ես կատարյալ լինել, գնա, վաճառի ունեցվածքդ և տուր աղքատներին և երկնքում գանձ կունենաս և արի ինձ հետևի։ Այսօրվա եկեղեցու ղեկավարները, այս մանավանդ այս նոր եկեղեցու, նոր այսպես բանեղած ամեն անգամ նոր եկեղեցի ստեղծողները, այս խոսքը մի քիչ ուրիշ ձևի են ասում, ասում են ձեր ունեցվածքը բերեք տվեք մեզ, բայց Հիսուսը ասում է, վաճառեք տվեք աղքատներին, հա, ուրեմն, և ասում է, արի իմ հետևից և երկնքում գանձ կունենաս, բայց էլ պատանին լսեց այս խոսքը, տրտմած հեռացավ, որովհետև շատ հարստություն ուներ։ Հիսուսն էլ իր աշակերտներին ասաց, ճշմարիտ եմ ասում ձեզ, որ հարուստը դժվարությամբ կմտնի երկնքի թագավորություն։ Պատանին լսեց այս խոսքը, տրտմած հեռացավ։ Ինչի տրտմեց պատանին, ինչի սեր եղով Աստվածը, բարի Հիսուսը, ինչի այնպիսի խոսք ասեց, որ այս երիտասարդը տրտմեց։ Մի՞թե նա դրան էր սպասում, սպասում էր, որ Աստված իրան նենց բան պիտի ասի, որ ինքը տրտմի, հա՞, Մարկոսի ավետարանի մեջ ուզեմ Մարկոսի ավետարանն էլ կարդամ, որ ավելի ամբողջական լինի այս պատկերը, Մարկոսի ավետարանի 10-րդ գլուխն է։ Տեսեք ինչ ասում, երբ որ Հիսուսը ասում է պատվիրանները պահի, և նա պատասխանեց և ասաց նրան, վարդապետ, այդ բոլորը մանկությունից պահել է։ Հիսուսն էլ նրան նայեց, նրան սիրեց նրան ու ասաց, այսինքն Հիսուսը սիրեց այդ երիտասարդին և որպես սիրո արտահայտություն մի բան ասեց, որ տրտմեցրեց նրան։ Մարկոսի ավետարանում գրած է, և նա տխրեց այդ խոսքերից ու վշտացած գնաց, որովհետև շատ հարստություն էր, տխրեց, տխմեց, վշտացավ նույնիսկ։ Ինչու է Հիսուսը, բարի Աստվածը, որը սիրեց այդ երիտասարդին, այնպիսի բան ասեց, որ տխմեց այդ երիտասարդը ու հեռացավ իրանից։ Միթե Հիսուսի նպատակը չէր, որ երիտասարդը իրան հետևի, միթե երիտասարդի նպատակը չէր, որ Հիսուսին հետևի, կարդանք էլի ծարմոսը։ Քանի դեռ վշտացած չէի, սխալվեցի, բայց հիմա պահում եմ քո խոսքը։ Տեսեք, այսինքն Աստված մեկ-մեկ վշտացնում է մեզ, որպեսզի մենք կարողանանք պահել իր խոսքը և չսխալվենք։ Այս երիտասարդին այդ վիշտը պետք էր, որպես Աստծո սիրո արտահայտություն էր, որ այդ երիտասարդը տրտմած հեռացավ, վշտով հեռացավ, շատ նեղված հեռացավ, բայց Աստված ուզում էր այդ նեղության մեջ, այդ տրտմության մեջ ինքը ավելի խորը ընկալի Աստծո պատվիրանը, չսխալվի և ճիշտ ճանապարհով, որը Հիսուսն էր, ճիշտ ճանապարհով մնալ։ Քանի դեռ վշտացած չէի, սխալվեցի, բայց հիմա պահում եմ քո խոսքը։ Բարի ես դու և բարի ես, բարին ես անում, սովորեցրու ինձ քո պատվիրանները։ Լավ եղավ ինձ համար, որ վշտացա, որպեսզի քո կանոնները սովորեմ։ Այս երիտասարդը, որը մանկուց բոլոր պատվիրանները պահում էր, այս ծարմոսը անգիր գիտեր, անգիր, և ինքը պետք է հասկանար, որ այս ծարմոս գրողը Աստծուց վիշտ է տեսել, Աստծուց չարչարանք և տառապանք է տեսել, որպեսզի ավելի խորը ընկալի, և մեր չարչարանքները, տառապանքները, մեր դժվարությունները մեզ ավելի խորը մարդ են դարձնում, ավելի խորը հոգևոր են դարձնում, եթե մենք Աստծո ուզած ձևով ենք կրթվում և Աստծո ուզած ձևով ենք պատասխանում մեր կյանքում եղած դժվարություններին ու ուրեմն նեղություններին։ Ահա Աստված ուզում էր այս երիտասարդի
այդ անկատար մասը լրացնի, այսպես ասած, ուզում էր կատարել դարձնի, դրա համար վշտացրեց։ Եվ ես երիտասարդը, վստահելով Աստծուն, տեսնելով, որ Հիսուսը բարի է, տեսնելով, որ Աստծո ասածը, Հիսուսի ասածը իրան օգուտ է, չգիտես ինչու հեռացավ, մոռանալով այս խոսքերը, որ տխնությունը բարի է իր համար։ Լավ եղավ ինձ համար, որ վշտացա, որպեսզի քո կանոնները սովորեմ։ Ինձ համար քո բերանի օրենքը հազարավոր ոսկուց ու արծաթից ավելի լավ է։ Շատ հարուստ էր, դրա համար չկարողացավ այդ հարստությունից հրաժարվել։ Բայց Հիսուսը մի այնպիսի հարստություն էր առաջարկում, որը անցողիկ չէ, որը հավիտենական էր, ասում է երկնքում գանձ կունենաս։ Նենց չի, որ Հիսուսը ասեց, ունեցվածքդ վաճառի, բանը արի իմ հետևից ու վերջ, ինքը ասեց երկնքում գանձ կունենաս։ Ինչ որ մենք տալիս ենք Աստծուն, երկնքում գանձի է վերածվում։ Եղել է, որ դուք ձեր տասանողները չեք տվել, հետո վշտացել եք դրա համար։ Ուրեմն, երբ որ վշտացել եք, պետք է ավելի, ուրեմն, ճշմարտությունը սովորել դրանից հետո, ինչպես Սաղուսում ասում, կանոնները սովորելուց հետո, ուրեմն այդ վշտանալը, որ Աստված Սուրբ Հոգու միջոցով վշտացնում է մեզ, ուրեմն մենք պետք է մեր տասանողները ուրեմն տանք Աստծուն, ավելին տանք, որպեսզի երկնքում գանձ ունենանք։ Աստված երբ մեր փողի կարիքը չունի, Հիսուս ասում է վաճառիք ու աղքատներ։ Աստված ուզում է, որ մենք տավ սովորենք, Աստված ուզում է, որ մենք ճիշտ հոգևոր մարդիկ դառնանք, Աստված ուզում է, մենք գանձ հավաքենք երկնքում, Աստված մեր բարիքն է ուզում, Աստված բարի է, Աստված սեր է, եւ ուզում է, որ բարիքանի, եւ Աստված մեզ ցավացնում է, վշտացնում է շատ հաճախ, որպեսզի մենք սովորենք իր կանոնները, ճիշտ ձևով սովորենք, ոչ թե երիտասարդի նման ուղղակի իր մտքի մեջ, բայց երբ որ գործնական քայլը պետք եղավ անելու, ուրեմն տեսնում ենք, որ թողեց և չկատարեց։ Ինձ համար քո բերանի օրենքը հազարավոր ոսկուց ու արծաթից ավելի լավ է։ Միթե այս երիտասարդը այս ծառայությունը այս խոսքերը չգիտեր։ Գիտեր, բա ո՞նց է, որ իր ոսկուց ու արծաթից ավելի լավ չհամարեց Քրիստոսի բերանի խոսքերը։ Մի բան է իմանալ ստեղ, մի բան է իմանալ ստեղ և կատարել այդ բանը։ Ուրեմն մենք պետք է Աստծո խոսքը լավ իմանանք, սովորենք, բացի այդ գործնականում կատարենք։ Միայն այդ ժամանակ մեր ուրեմն հավատը այնպիսի հավատ կլինի, ինչպիսին, որ Աստված ասում, ոչ թե տեսական, այլ գործնական հավատ։ Եվ այդ ժամանակ մենք կարող ենք լույսը լինել, ավելինել Աստծո համար, Աստծո որդիները լինել։ Պատվիրանը միշտ եղել է, բոլոր ժամանակներում Աստված տարբեր պատվիրաններ է տալի մարդկանց, և պատվիրանը եղել է ամենասկզբից, երբ որ Տեր Աստվածը Ադամին և Եվային ստեղծեց, տեղադրեց այդ Եդեմի ոչված լավ պարտեզում, եդեմական պարտեզում, և մեկ պատվիրան տվեց, ասելով, որ ուտեք բոլոր ծառերից, բայց այդ բարի և գիտության ծառից չուտեք, բարի և չարի գիտության ծառից։ Մենք տեսնում ենք, որ մարդը խախտեց այդ պատվիրանը և ընկավ մեծ փորձանքի և փորձությունների մեջ։ Ամբողջ Աստծո խոսքը մենք կարդում ենք և տեսնում ենք կարծես մի պատմություն, որ անընդհատ մարդիկ աննազան են Աստծո պատվիրանները, անընդհատ մարդիկ հակառակվում են Աստծուն, անընդհատ մարդիկ ուրեմն դուրս են գալիս Աստծուն։ Ամբողջ Աստվածաշունչը այսպիսի պատմություններով լեցում է։ Եվ Հիսուսը, երբ որ եկավ, միակն էր, որ ամբողջությամբ Աստծո բոլոր պատվիրանները կատարեց, ամբողջությամբ Աստծո կամքը կատարեց։ Եվ այսօր մենք որպես Քրիստոսի եկեղեցի, որպես Քրիստոսի մարմնի անդամ պետք է այս բանը անենք, Աստծո պատվիրանները պահենք ու կատարենք, և սիրով կատարենք, ուրախանանք, մեր համար հաճույք լինի Աստծո պատվիրանը կատարելը և պահելը։ Երանի թե Ադամը և Եվան լսեին Աստծուն և այդ պատվիրանը կատարեին, իրանք հավիտենական կյանք ունենան, այսինքն իրանք ունեին հավիտենական կյանք, բայց դեռևս այսպես կատարյալ չէր իրանց հավիտենական կյանքը, որովհետև դեռևս պետք է կյանքի ծառից ճաշակեին և հավիտենակվեին, բայց ցավոք սրտի պատվիրանը մերժեցին, դրժեցին և այս չարի գիտության ծառից ճաշակեցին և մահը ժառանգեցին։ Եվ այն ժամանակ Տեր Աստվածը Ադամին և Եվային ստեղծել էր հողից, որպես նյութ օգտագործել էր հողը և իր Սուրբ Հոգին, և իր հոգին, որ դրեց, և իր շունչը, որ դրեց մարդու մեջ, և մարդը կենդանի հոգի դարձավ։ Եվ այս նոր Ադամը
նոր Քրիստոսը, որի մարմնի անդամներն ենք մենք, նոր նյութ է օգտագործում նոր մարդ ստեղծելու համար։ Այդ նյութը իր մարմինն ու արյունն է։ Մենք Քրիստոսի մարմինն ու արյունն ենք, մենք արդեն ճիշտ ենք, մենք այդ հիմնից ունենք այդ հողեղեն բանը, նյութը, բայց Քրիստոսի մարմինն ու արյունը, երկնքից եկած հացը, որ հիմա կկարդանք և կվերջացնենք այսօրվա քարոզը, սա է մեզ ծնունդ տալիս, և մենք նոր մարդիկ պետք է լինենք, և Աստված ամեն հնարավորություն տալիս է սուրբ կյանք ապրելու։ Իրոք Աստված ուզում է, որ մենք սուրբ կյանք ապրենք, և Աստված նոր նյութից ստեղծել է մեզ, ստեղծում է մեզ ամեն անգամ, ձևակերպում է մեզ նոր ադամին, նոր մարդուն, որը հնի հետ առնչություն չպետք է ունենա։ Հովանեսի ավետարանում ուրեմն 6-րդ գրքում Հովանեսի ավետարանի այսպես ասում Հիսուսը. Ես եմ կենաց հացը, այսինքն կյանքի հացը, ձեր հայրերը ուքիչ վերևից կարտում, ճշմայտ եմ ասում ձեզ, նա ով հավատում է ինձ, հավիտենական կյանք ունի, ես եմ կենաց հացը, ձեր հայրերը անապատում մանանան կերան և մեռածան, այս է հացը, որ երկնքից է իշնում, որ մարդ ուտի դրանից ու չմեռնի, ես եմ կենդանի հացը, որ երկնքից իջավ, եթե մեկը այս հացից ուտի, նա հավիտյան պիտի ապրի, և հացը, որ ես պիտի տամ, իմ մարմինն է, որը ես պիտի տամ աշխարհի կյանքի համար։ Հրեաներն էլ այս պատճառով իրար հետ վիճում էին ասելով, ինչպես կարող է այս մարդը իր մարմինը մեզ տալ ուտելու։ Հիսուսն էլ նրանց ասաց, ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե մարդու որդու մարմինը չուտեք ու նրա արյունը չխմեք, դուք կյանք չունեք ձեր մեջ, ով որ իմ մարմինն ուտի և իմ արյունը խմի, հավիտենական կյանք պիտի ունենա, և ես նրան պիտի հարություն տամ վերջին օրը, որովհետև իմ մարմինը ճշմարիտ կերակուր է, և իմ արյունը ճշմարիտ խմելիք է, իմ մարմին նուտողը և իմ արյունը խմողը մնում է իմ մեջ, և ես նրա մեջ։ Այս էան, ինչպես կենդանի հայրը ինձ ուղարկեց, և ես ապրում եմ որով, այնպես էլ նա ով ուտում է ինձ, նաև պիտի ապրի ինձանով։ Այս է այն հացը, որ երկնքից իջավ, ոչ թե ձեր հայրենի նման, որ մանանանք երան և մեռածը, նա ով ուտում է այս հացը, պիտի հավիտյան ապրի։ Սա այն հացն էր, որ եկեղեցին խնդրում էր, հարսը խնդրում էր Փեսային ասելով, համբյուրիր ինձ քո բերանի համբյուրներով, թող Տերը օրհնի մեզ բոլորիս, թող բարավորվի իր սուրբ անունը։